Անիսոնի թեյը հրաշքներ է գործում բժշկության մեջ։ Հինավուրց ժամանակներից այս համեմունքը շատ բարձր էր գնահատվում, որն օգտագործվում էր ոչ միայն սննդի, այլ նաև բժշկական նպատակներով։ Անիսոնն ունի հատուկ բույր, բացի եփելուց այն օգտագործվում է նաև արոմաթերապիայում, այն օգնում է ազատվել բազմաթիվ հիվանդություններից և առողջական խնդիրներից։ Անիսոնի սերմերը պարունակում են տարբեր ճարպային և եթերայուղեր, որոնք պարունակում են անիսոն։ Անիսոն պարունակում է նաև B խմբի վիտամիններ և նաև օգտակար հանածոներ՝ կալցիում, կալիում, մագնեզիում, ֆոսֆոր, սելեն, երկաթ, ցինկ, պղինձ և նատրիում։ Անիսոնի սննդային արժեքը ջուր 9.5 գրամ, ճարպեր 16 գրամ, ածխաջրեր 34.4 գրամ, ապրանքի կալորիական պարունակությունը 337 կկալ 100 գրամի դիմաց։ Անգամ հին Հունաստանում անիսոնն օգտագործում էին որովայնի ցավը բուժելու համար և որպես միզամուղ միջոց։ Ժամանակակից բժշկությունը տարբեր դեղամիջոցներ պատրաստելու համար օգտագործում է անիսոնի սերմեր և յուղ։ Անիսոն ունի անզգայացնող հակաբորբոքային, հակաբորբոքային և հակասեպտիկ ազդեցություն։ Այն նաև օգտագործվում է որպես սպազմոլիտիկ, միզամուղ, թուլացնող և հանգստացնող։ Անիսոնի վրա հիմնված դեղամիջոցները նախատեսված են լիարդի, ենթաստամոքսային գեղձի, հազի, կոլիկի, գազերի, գաստրիտի և մարսողության որոշ այլ խանգարումների բնականոնացման համար։ Անիսոնի թեյը նորմալացնում է մարսողական տրակտը, ավելացնում ախորժակը, վերացնում գլխացավերն ու կճվածությունը, բարելավում երիկամների աշխատանքը և խթանում միզասեռական գործառույթները։ Ենթադրվում է, որ անիսոնը թեթևացնում է ցրտահարությունը, նորմալացնում է դաշտանային ցիկլը, թեթևացնում է միգրենի ցավը, իսկ տղամարդկանց մոտ մեծացնում է պոտենցիան։ Անիսոնի թուրմը կամ անիսոնով թեյը ունեն հիանալի խորխաբեր հատկություններ և օգտագործվում են հազի բուժման համար։ Շատերն իրենց բաղադրատոմսերում ներառում են անիսոնի և անիսոնի յուղ։ Անիսոն օգտագործվում է նաև բերանի, տհաճոտի, լնդերի և քթի կոկորդի հիվանդությունների համար, ինչը հաջողությամբ լուծում է այդ խնդիրները և բարելավում մարմնի ընդհանուր վիճակը։ Անիսոնի թեյը անուշաբույր է և եզակի ըմպելիք է, որը կարելի է վայելել ամբողջ տարվա ընթացքում։ Այն հագեցած է բազմաթիվ սննդանյութերով և օգտակար է առողջությանը, որոնք են դրա առավելությունները։ Նա իսկապես բարի է բոլորի համար, թե ի վիճակի է վնաս հասցնել ոմանց։ Անիսոնի բույսը վայրի խոտ է, դեղերի արտադրության համար օգտագործվում են սերմեր, պտուղներ, յուղ, երբեմն տերև և արմատ։ Անիսոնն օգտագործվում է մարսողության խանգարման, աղիքային գազերի, քթի հոսքի բուժման համար և որպես խորխաբեր միջոց, արդյունավետ հազը ուժեղացնելու համար։ Այն օգտագործվում է ինչպես որպես միզամուղ միջոց, այնպես էլ որպես ախորժակի խթանիչ։ Միևնույն ժամանակ կանայք օգտագործում են անիսոն կրծքով կերակրման ժամանակ կաթի հոսքը մեծացնելու, դաշտանը բարելավելու, դաշտանային անհանգստությունը կամ ցավը բուժելու, ծննդաբերությունը հեշտացնելու և լիբիդիոն ավելացնելու համար։ Տղամարդիկ օգտագործում են այս խոտը տղամարդկանց դաշտանադադարի ախտանշանները բուժելու համար։ Այլ տարբերակները ներառում են նոպա ների բուժում, նիկոտինային կախվածություն, քնի խնդիրներ, անքնություն, աստմա և փորկապություն։ Սննդամթերքի մեջ այս գործարանը օգտագործվում է որպես բուրավետիչ, այն ունի քաղցր համ, որը հիշեստում է սև լիկյորին։ Սերմն առավել հաճախ օգտագործվում է լիկյորների և ալկոհոլային խմիչքների, ինչպես նաև ժելեների, կաթնամթերքի, կոնֆետների, մսամթերքների և շնչառական թարմացնող միջոցների մեջ։ Անիսոնի չորացրած սերմերի համեմունքը նույնպես տարածված է և ավելացնում են տարբեր ուտեստների մեջ։ Արդյունաբերական արտադրության մեջ անիսոնը հաճախ օգտագործվում է որպես օճառների, քսուկների և օծանելիքի համեմունքաբեր նյութ։ Անիսոնի թեյը բուսական ըմպելիք է, որը պատրաստվում է մի բույսի սերմից և տերևներից, որը գիտականորեն կոչվում է անիսուն։ Անիսոն մշակվել է և լայնորեն օգտագործվում է միջին արևելքի և միջերկրածովյան տարածաշրջանում հազարավոր տարիներ, ինչպես խոհարարական բաղադրիչ, այնպես էլ որպես ավանդական բժշկության տար։ Որպես բուժիչ բաղադրիչ այն օգտագործվում է թեյի տեսքով, պակաս հաճախ սերմերի եթերայով։
Մանիսոնն ունի շատ հաճելի համ, որը նման է քաղցրահամին, թարխունին և սամիթին, և չնայած դա այն որոշ մարդկանց համար ոչ գրավիչ է դարձնում, այն շարունակում է մնալ տարածված։ Անիսոնի թեյը պարունակում է մի շարք ակտիվ բաղադրիչներ և հակաբորբոքային բաղադրիչներ, որոնք այն դարձնում են հանգստացնող և հանգստացնող ինչպես հոգեբանական, այնպես էլ ֆիզիկական, ուստի խորհուրդ է տրվում օգտագործել այն այնպիսի իրավիճակների համար, ինչպիսիք են արթրիտը, հոդակ ցավը, գլխացավերը և վնասվածքների ցավերը։ Սերմերի մեջ ուժեղ հակավիրուսային և հակաբակտերիալ բաղադրիչներով այս բաժակի մեջ թեյ ապահովում է իմունային համակարգի գերազանց խթանում, ի լրումն այս ըմպելիքի պարունակվող տարբեր հակաօքսիդիչների, այն կարող է հատկապես օգտակար լինել գրիպի և համաճարակի պայմաններում։ Գործածելով որպես խորխաբեր և հակաբորբոքային միջոց, անիսոնի թեյը կարող է հանգստացնել շնչառական տրակտի ցանկացած գրգռում, թեթևացնել հազը և հանգստացնել կոկորդի ցավը և չեզոքացնել այդ ախտանշանները հարուցող հիմքում ընկած վարակը կամ հարուցիչը։ Հետևաբար ըմպելիքն օգտագործվում է մրսածության համար, լիկյորի խառնուրդի հետ միասին։ Չնայած հղիության կամ կրծքով կերակրման ժամանակ ցանկացած բուսական միջոց օգտագործելիս պետք է զգուշություն ցուցաբերել, սակայն կան լուրջ ապացույցներ, որ անիսոնի թեյը կարող է մեծացնել կաթն արտադրությունը և լակտացիան, հետևաբար նույնիսկ բժիշկները խորհուրդ են տալիս օգտագործել անիսոնի թեյը։ Անիսոնը լիովին անվտանգ է մեսահասակների մեծամասնության համար, այնուամենայնիվ կան հատուկ նախազգուշական միջոցներ, որոնք պետք է ձեռնարկվեն։ Անիսոնի ջուրը փորացավի դեմ պետք է պատրաստել նման կերպ. Մանրացնել 1 թեյի գդալ պտուղները և վրան լցնել 1 բաժակ եռման ջուր, եռացնել թողնել դանդաղ կրակի վրա 15 րոպե, պահել միջոցը սառնարանում մի քանի օր, կրծքի երեխային տալ մի քանի կաթիլ, 1 տարեկանից բարձր երեխաներին, 1 թեյի գդալից 3 անգամ։ Սակայն մի կարևոր փաստ, բաղադրատոմսերն օգտագործելիս անպայման խորհրդակցեք բժշկի հետ, դա կօգնի խուսափել տհաճ երևույթներից, ինչպիսիք են ալերգիան կամ օրգանիզմի այլ ռեակցիաները։